Արդեն մենք բոլորս իմացանք եւ ժողովուրդը սկսավ արդենալ, որ պանդեմիկը վերջացած է։ Որ չափ որ գուզեն սրսկել, որ ժողովրդի մեջ վերջացած չէ, պանդեմիկը վերջացել է։ Որ չափ գուզեն վախ մտցնել ժողովրդի մեջ, որ չափ գուզեն վախի միջոցով հաջողություններ տնեն ժողովրդի մեջ, իրենք պիտի բարդվին սիրելի հարնակիցներ, այս մասին հավատացեք, որովհետև այսօր ցեզի պիտի փաստեմ, որով հարցումներ կար, որ նախագահ Թրամփը mandatory vaccine, adank լուրեր դարած են որ արդեն, ես ցեզ գտնամ վստահեցնել, որ mandatory vaccination-ի կողմ չէ նախագահը, առաջինը, եւ իր շերած vaccination-ը որ գսե, այդ ինչ էր անունն ամորսա hydrochloride ադոր մասին է որ այդ թերը կդած է որ 63 սենտ է ամեն մեկի համար եթե հանգարց հիվանդություն ունենան բայց vaccine company-ները Bill Gates-ը, Fauci-ին եւ միջազգայնականները թեր իրենց աջանդան push կնեն եւ այսօր ցեզի փաստորով պիտի խոսեմ ինչպես նախ պիտի սկսեմ ամսի 30-ին նախագահի executive order-ը բայց առաջ որ ադոր անցնեմ նախ պիտի սկսեմ տվյալները որ researcher-ի եւ հանեցին պարկասով մի քանի ամերիկացիների օգնությամբ վիրուսը շատ վտանգավոր է ասին եւ բժիշկներն ասին շատերը մեծամասնության բժիշկները որ ես գիտեմ ասին որ բարձ վիտամին C-ով D-ով կհաղթահարը նույնիսկ նախքին CNN-ի բժիշկը գսել որ այդպես ամեն ինչ փոխվեցավ եւ politician-ներու միջոցով եւ բժշկական Fauci-ի, Brixi անուննա չեմ գնացել միջոցով տարածեցին վախը մարդոց մեջ ահազանգ տրին ասին նահանգապետը այս Կալիֆոռնիայի նահանգապետը սավ 26 միլիոն մարդիկ Կալիֆոռնիայի մեջ մայիսի 15-ին վիրուս արել են առանց փաստելու, առանց դեյթայի սա դեմոկրատ Գավին Նյուսոմն էր, եթե կհիշեք եւ մարդոց մեջ շատ վախ առաջացուց թենթերտրին այդ պիսի բաներերին հիվանդանոցներով արչեւ որ մեզ ժողովուրդ պիտի կայ պիտի հիվանդությամբ մահանա այս շաբի մեջ ամեն ինչ փակեցին բոլոր խանութները փակեցին essential business-ները թողեցին եւ մեծ սուպերմարկետները թողեցին առաջ ամեն շաֆերը բարբելդվին սա էլ խաղեր ժողովրդին վախցնելով հիմա այդպեսի ցեզի դվյալը մի դամ գրնալա շատերը չեք գիտեր բայց սա փաստված դվյալ է եւ պիտի փաստենք 1.5 միլիոն կորձավոր Walmart-ի մեջ աշխատեցավ այս պանդեմիկի ժամանակ հազարավոր մարդիկ մտան Walmart-ի մեջ 1.5 միլիոն Walmart-ի կորձավորներեն մեկը չի հիվանդացավ ոչ մեկը Amazon-ը ուներ 750,000 կորձավոր 750,000 կորձավորներուն մեջ մեկը չի հիվանդացավ հիվանդանոց չի գնաց ոչ կորոնտինի դա գնաց Craig-ը 500,000 employee ունի ոչ թե ուներ ոչ այսօր ովևէ մեկը չի հիվանդացավ նույնիսկ մեկ անձնավորությունը եւ գսեմ ցեզի ասոնք ինտերիակտորին 6 ֆիտ մոդիկ մարդոց մե հիմա ցեզի պիտի փաստադրեմ Նատալիա admit միտի հարցնալ եւ պիտի փաստադրեմ ինչի համար նախագահ Թրամփը executive order-ը ըրավ որ reserve active duty տնե շատ հետաքրքիր վերլուծումներ կան կարևոր դերակցություններ արածեմ ցեզետ պիտի գիսվի մադիգա դա դեմոկրատներու deep state-ի նիոկաններու խաղն է պիտի փաստերով փաստեմ ցեզի հիմա միսնալգա ամեն ինչնագա որովհետև տեսան ժողովուրդը չի հավատալ գոր
Ժողովուրդը դուրս ելավ։ Ժողովուրդը սավ գփավե մեզի խափեք։ Հիմա այդ միտով մեզ պիտի բանանեն, դողցնեն։ Միջ չի գա։ Սրանք մի չի գենան սիրելի հայրենակիցներ, միջև էլեկշնը։ Չեն ուզեր որ այս նախագահը նստի։ Ուզեն որ վերանա, նույնիսկ մեր որ չեն ուզեր որ նստի։ Ցեզ հազարավոր փաստեր ցույց տվերեմ աս 2 ամսվա մեջ։ Սրանց deep state-ի երած կորզը։ Target-ը սիրելիներ 350,000 employee ունի միջև այսօր։ Մեկը հիվանդանոց չեք հասած, մեկը կորոնտինի դակ չեք հասած։ Կասկոն 214,000 կորձավորներ ունի, մեկը չէ հիվանդացած միջև այսօր։ Total եթե նայենք 3,314,000 employee այս խանութներում մեջ Ոևէ մեկը պանդեմիկի ժամանակ որ աչափ contagious էր չի հիվանդացավ ինչպես կրնանք ասի վերլուծել հազարավոր մարդոց հետ սերվերին face to face եկան մարդ կար որ փանչուներ մեսչուներ մարդ կար որ ուներ interact-ին մարդոց հետ Ոևէ մեկը չի հիվանդացավ 3,314,000 մարդ սիրելի հայրենակիցներ հիմա քնացածները արտնցեք տարածեք ասիգա լավ հասկացեք այդպիսի exposure-ներ բիտնեմ այսօր եւ ցես խոսք ուտամ այսօր վնե ես վավնե որոշեր եմ այսօր վնե exposure-ներ բիտնեք բիդի տեսնակ փաստեր բիդի տեսնակ evidence-ներ բիդի տեսնակ conspiracy չէ իրական evidence-ներ որ անոնք որ մեզի conspiracy գսեն չի բիդի գրնան խոսի փերանին փանալ չի բիդի գրնան պատասխանել we are going to destroy their empire their satanic empire is going to be destroyed կաբալիստական խավարի ուժերը որ մարդկությունը այստեղը տարին փանդերում մեջ անգումի աղքատության ստրուկության հիվանդության հոգեկան հիվանդության your time is over you're going to pay for it Սա հավատացեք ժողովուրդը իրավունք չունի դուներու մեջ այդ վախի համար գլոբալիստներ հայ գլոբալիստներ պատասխան բիդի դակ մեկ առ մեկ սա հիշեցեք իմպերնիցս միջեմա այդպիսի ինտիմատոնական խոս չի եղած այսօր գսեմ գործեզի բոլորդ մեկ պատասխան բիդի դակ հավատացեք ինձի ծեր ժամանակը եկավ Ես ցեզի մատվյալ մտվի սիրեներ 3,314,000 կորձավորներ պանդեմիկի ժամանակ կորձի մեջ էին եւ ոևէ մեկը չի հիվանդացավ Սա պետք է մեզի հարցումը լա Սա պետք է մեզի սկսի մտածել դա ինչի համար Կոծել դվին middle class small business Ընտանեկան բիզնեսները, որոնք քիշեր ցերեկ արդ քրդինքով աշխատեր են, շատերը իրենց բիզնեսները գործունեցին, կոծել դվին, վախի մեջ կոծել դվին, այս մեծ բիզնեսները փած պագեցին, եւ այս մեծ բիզնեսներու մեջ ոևէ մեկը չի հիվանդացավ, հավատացեք։ Սա մեզի պետք է հարցումը լա, ինչ կլա գորոս իրեներ։ Ինչի համար այսպես եղավ։ Գսեմ արդը, all those companies have not had one reported case in the news. News-ի մեջ չի եղած, որ մեկտեղ չի եղած։ Այս բոլոր 4-5 կամպանիները Walmart, Amazon, Kroger, Target, Costco ունեցել է 3,314,000 կորձավոր մեկ հատը հիվանդացած չէ։ Չես տասած այդ վայրուսը։ Եվ բոլորը աշխատել են քիշերցերեք։ Ընդ որում Աշխատող տասագարքը փագեր են դուներեններս վախի մեջ փագեր են սիրելիներ ցես բոլորիդ Ոևէ մեկ այդ condition-ներում մի հավատացեք մենք պետք է դուրս գանք այդ վախից None of these companies have closed doors ասում եմ մեկ հատ իր խանութը չի փակեց եւ չսա պանդեմիկը մեր կորձավորներուն զարնեգոր հիմա տարածվեցա մեր խանութները մեջ եթե աչափ քնդեյչես էր Ես հիմա այդ բժիշկներուն գսեմ որ հետս շատ անգամ վիճապանություն կնեմ Եթե աչափ քնդեյչես էր հիմա փասադրեցեք ասել ինձ ես կուզեմ գիտնալ ինչ է Միգուցե ես կիժեմ չեմ հասկնալ որ Բա ինչ է ասիկա մեկ հատ փասադրեցեք մեզի
Ինչպես կլա ես միան 5 խանութի մասին խոսա, մնացածի մասին, Vonzi մասին չեմ խոսիր գոր։ Այդ ուրիշ սուպերմարկետներու Jonesy չեմ խոսիր գոր։ Որոնք հազարավոր մարդոց հետ ինտերյակտ եղան։ Թեմի եղան, չի վանտացան, մեկ հատ կորզավոր չի վանտացավ։ Գսե none of these companies had closed doors. However, all of a sudden, all meat packing plants are closing. Հիմա all of a sudden meat packing plantները պիտի կոծեն։ Pandemic-ը կվերջանա գոր հիմա պիտի փակեն, գսեն գոր միսի, հավի, ես ինչ գիտնամ ինչի, shortage պիտի լա, մարդոց կսկսեն գոր այդպես վախցնել։ Գսե Costco-ի հայտարարությունը Costco is limiting how much meat customer can buy. Costco-ն գսե limit կտնե գոր Pandemic-ի ժամանակ չեմ ասել որ սիրեներ, հիմա գսեմ գոր։ Հիմա որ արդեն ժողովուրդը ոտքի ելեր է, գսե, ես ինչ կնեք գոր։ Ծովիչերը, ես ինչ կնեք գոր գսե գոր։ Ճաշարանները մենք չենք վախնալ գսեն գոր, արտնցան մարդիկ։ Հիմա կերագուրը պիտի գդրեն գուզեն գոր գդրել։ Կերագուրը գուզեն գոր գդրել։ Եվ լուր գդարազեն գոր։ Նախագահ Թրամփը ինձ քանի հատ մեսեջ եկավ։ Նախագահ Թրամփը mandatory vaccination բիզնես, սխալը մի հավատակատ լուրերուն։ Դա գլոբալիստներու, նիոկաններու, deep state-ի սուտ լուրերն է։ Այո, Ralph's բոլորը սկսան ադիկ անել։ Այս պայքարը որուն թեմ է։ Այս պայքարը որուն թեմ է, այս հիմա pandemic-ն աչի գցան հաջողցնել ժողովրդի վրա։ Որու թեմ է այս պայքարը, սիրելի հարնագիստներ։ Ոչ թե այս նախագահային թեմ, այս նախագահը սարի նման կանգնած է, որ այս Economy-ն վերականգնեցնե եւ աչափ զորացած այս economy-ն եւ մերցուցին մարդուն խապելով, բայց չի խապվիր։ Ամես կնե որ երեսնին, ցույց կտա որ մեզի ասում ովքեր են, այս մարդը աչափ խելացի մարդ է, որ այս economy մեևս վեր բիտ հանի, հավատացեք։ Այդպես լավ բիտ լա այս Ամերիկան, հավատացեք։ Mikes. They need to start thinking, yes, Alenush, yes. So գսե հիմա մեջտեղ էլա pandemic-ի ժամանակ order գներ գոր ամեն ինչ օքեր, չէ, գարնեն կուտանք, թուկտունը ստեցեք, ժողովուրդը ոտքի ելավ, ինչ եղավ, բում։ Միշտ չի գա մեր անգամ են, գվախտանք գոր, բա հիվանդ չի գար։ Այս նախագահը ոչ ինձի տրամ գուտա, ոչ իրեն հետ խոսիմ, ես կրնամ մեկ բան ասեմ, լավագույն նախագահն է Ամերիկայի։ Ինքը այս deep state-ին թեմ գբայքարի գոր, առաջի օրն սավ թուկ պիտի բաճվիկ, ադոն համար իրեն գադեն սիրեն։ Հիմա պետք է վախնանք, որ միս պիչլա, հիմա ծեզի ուրիշ լավ լումը բիտամ։ Նախագահը մեկ քայլ առաջ է, իրեն սուտ լուրերեն, նախագահը մեր գոմն է, ժողովրդին գոմն է։ Այսօր ունենք նախագահը, որ մեր գրնագը կանգնած է։ Այդ թեղը որ գուտագոր ադիգա մեջտեղ հանեց որ այդ Bill Gates-ի խավարի chipping system-ը գեցնե խելացի մարդ է եւ հաջողեցավ եթե մեկը վայրս կառնե հիվանդություն կառնե այդ թեղը կառնե ես 63 սենտի իջեցուց քինը մարդը ժողովրդին գոմն է հավատացեք ոչ իր մեկը վճարվիմ Գսերդեմ գոր սիրեներ, ոչ թե CNN-ը գսերդեմ գոր, CNN-ի կեղծիկները գսերդեմ գոր։ Հիմա ցեզի առաջինը դվյալներ դվի, մեկ հատ մտածեցեք նայեցեք սիրեներ, Walmart, Amazon, Kroger, Target, Costco, ամեն միս կար, ամեն ինչ կար մեջը, մի անգամ են հիմա միսը կբաքսի գոր։ Երկու ամիս աշխատեցան, ոչ մեկ հիվանդ չեղավ, հետաքրքիր է, չէ։ Պետք է մեզ հետաքրքրի այս ամենը։ Միսը հիմա վախի մեջ ինգան, վաու, միս, լավ ծեզի հիմա executive order-ը գարտամ, ապրիլի 30-ին, մայիսի 1 օր առաջ, նախագահ աչափ խելացի է, գիտեք որ իրեն կուպ attempt կա, իրեն թեմ կուպ կա, իրեն թեմ կուպը մեր թեմ է հայրենագիստներ, արտնցեք, եթե այս նախագահին վար զարգին, մենք բոլորիս վար բիտ զարնեն, ստրուգություն բիդի կա, մեր հոգին, ինչպես որ Illinois-ին մեր ելավսավ դու նմնացեք ցեթե կփանդարգվի այդ օրենքները պիտի կա dictatorial dictatorship unauthorized unconstitutional օրենքներ գուզեն որ հանեն եւ այս նախագահը իրենց աչքին փուշին է որը գսե ոչ 2016 թվականին
նախագահ Թրամփը ընդրվելուն պես Բիլգեջ կոչեցյալ մարտասպան սատկիչ ուժը միջազգայնական Rockefeller-ներու պատկանող, Rothschild-ներու պատկանող, խավարի ուժերու պատկանող այդ ուժը, այդ անձը գնաց նախագահ Թրամփին տեսնալու եւ երբ դուրս եկավ իրեն ինտերվյուերին ռիպորտերները գիշեր այդ օրը որ Trump Tower-ի մեջ գերտային որ հարցումներ գարցնեին որ միտինգներ գնային որ այս մարդը ուզեց իրեն առաջի օրեն քննել 100 միլիարդի մարդ ինչ էր պատասխանը նախագահ Թրամփի ոչ ինչ եղավ եւ օրիչավ ռիպորտերներուն պատասխան տվավ ըսավ նախագահ Թրամփը John F. Kennedy-ի նման անձնավորություն է John F. Kennedy-ին խփեցին ինչի համար որովհետեւ այդ խավարի այդ secret society-ներուն չոքնեց եւ չուզեց ընդունել ժողովրդին գողմ գայնեցավ եւ ըսավ այդ պիսի խավարի ուժեր կան նախագահ Ուիլսոնը 1918-ին կամ 19-ին էր շիրակ օրը չեմ իշեր կամ 20-ին էր գրնամ գտնալ ըսավ այս երկրի վրա այդպիսի խավարի ուժեր կան որ մարդկային ուժեր են վերեն թիվային ուժեր են որ ովևէ մեկը իրենց չի գրնար հանդուրժել Աստուծո խոսքը շատ բաց գրած է 6-րդ գլխի վիժնի մեջ մեր պատերազմը այրունի է մարմինի հետ չէ խավարի իշխանություններու հետ է թիվային ուժերու հետ է անոնց մասին գխոսի այդ խավարի սատանայական թիվային ուժերու մասին գխոսի 1913-ին երբ որ Federal Reserve-ը եկավ կրավեց ֆինանսական թեմքը կրավեց Միացյալ Նահանգներու այդ նախագահ այդ ըսավ John F. Kennedy խփեցին եւ ինչ սավ այս անմարտկային ուժը գոչեցյալը սավ նախագահ Թրամփը John F. Kennedy-ի մեծ այսին ծախված չէ գլոբալիզմին նրան պես մարդ է իմ հարկանքս իրեն այսօրով գիտեմ մարդիկ կան խաղը խաղացողը աշխապ երկար չի խաղար խաղացողը գնդուներ ամեն ինչը խաղացողը ID 2020-ին գնդուներ հիմա քիչ վերջի շատ բաներ բիտ լսեք բիդի ցույց տամ քիչ մի երկար բիդի խոսին որ բոլորս տեսնանք եթե ինձ չանջադեն անիշտ է եւ այդ ցեզ մե բիդի խնդրեմ անոնք որ կա հավնին որ շերեր եք գիտեք ինչ համար միջեմա չեմ առաջ որ ոյե մեկին շերն են բայց որովհետեւ ինձ չեն ցկեր որ ոյե մեկտեղ շերն եմ կդրած եմ իմ communication-ից եւ main stream-ի մեջ չեն ցկեր որ ցույց տվի վիդեոներս բլոկ կնեն որ ինձ Facebook կոչեցյալները միջազգայնականները խավարի ուժերը որոնք կազմակերպեցին մեր ցեղասպանությունն ոչ թե Facebook այդ իրենց նախահայրերը խավարի So ինչ եղավ սիրեներ ամսի 30-ին նախագահ Թրամփը այս հայտարարությունը հրավ հիմա պիտի գարտամ ցեզի գներեք Executive order on ordering selected reserve of the armed forces active duty Executive order of armed forces-ի որ active duty կան ինքը մեկ կայլ արացի էր ինձ մե սա ոչ թե երավ որ մարդոց վախացնե ոչ թե երավ որ մարշալոտն է մեր վրա մեր համար չէ որովհետև հիմա պիտի կա երրորդ ֆեյզը Erin Russian collusion Erin impeachment Martun վրա ինչ գիտնամ ինչերսին ցախողեցան Ներեցին վայրեսը ցախողեցան նորեն բարդվեցան Հիմա պիտի կա երրորդ ֆեյզը գերագրուի բաները պիտի գեցնեն Բիսեն միշտ չի գա միսի կամպանիները հիվանդացել են միսի մեջ հիվանդություն տարածված է limited բիտան ժողովրդի վրա pressure բիտնեն նույն գլոբալիստական խաղերը բայց նախագահ Թրամփի executive order-ը reserve-ը դարձուց active military active duty որ մեզ պաշտպանեն այս մարդիկ սիրելիներ ոչ թե մեր թեմ բայկարին այսօր եւ որ հանգարց դեսնակ military-ին գմտնա մեզ պաշտպանելու որովհետեւ չեն ցկեր գոր խանութները բացվի չեն ցկեր գոր ֆեյզերով բիտնեն ասանք բիտնեն թե բեդե փաստված է ամեն ինչ սուտ է military-ին ժողովրդին գոմը պիտի կանգնի սա հբարդություն է ոչ թե մեզ չարչարելու համար մեզ պաշտպանելու համար federal government-ը այսօր իր federal government-ը ինչպես որ justice department-ը նահանգապետներուն սա ուշադրություն եք
եւ մեերներուն ուշադրություններ է գսավ ցեզի թադիկը քաշենք կթադաբարդենք սա խաղ չէ սիրեներ active duty-ին գրնակ դանիլ կուենտոմե վե ինչ գիտնամ ինչ է եւ անդերը գտնեն իրենց military tribunal-ի մեջ եւ կզարնեն սա military treason է որովհետեւ սա treason է հավասարացեք սա մարդկության սկզբունքը խախտելու համար գնեն որ մարդիկ վախնան դու կհասկնաք որ եթե խանութ երթակ արդեն վախ կուզեն գոր գցել երկու ապրանք են ավելի չուզ եւ մարդիկ կխոսի oh my god պիտի գերագուր չլա այդ քիտնալով այս նախագահը աստծո իմաստություն ունենալով եւ որոշ military intelligence իրեն որ բարի են ժողովրդի կողմն են իրեն information տալով մարդը active երավ պատրաստվեցավ որով քուբ կուզեն գորնեն 6 ամիս կա ընդրության չեն ուզեր որ այս նախագահը ընդրվի իրար անցերեն գիտեն որ ջո բայդենը պիտի բարդվի եւ մեր սիրելի չոչերը ասին ջո բայդենին վայ ինչ ասեմ ցեզի անուղերներ նույնիսկ դեմոկրատները գսեն որ կարելությունը չունի նույնիսկ հիմա իրենց ղեկավարները գսեն որ դուք ինգակ մեզ հատ խայ մեջ մեզի խապեցիք մեզ այդ քոնեմ չնեիք այդ քոնեմ ազնիվը լայեք եւ չի դարածեիք այդ լուրը եւ ադորամար ալին վրաս կարծագիք որ շատ ուրիշներուն գսեք վրաս հարցագին սուտ պրոֆայլներով report-ն են misleading ես ինչ գիտնամ ինչ so misleading-ը նողը թուգեք marxist socialist-ներ մեր ժողովրդին հոգին քարուքանտրիկ ամոթ ցեզի որ քրավեցիք վերնախավը մեր այդ սիրուն ասկային իդեալական հեղափոխական գազագերբություններուն որոնք կարաշնորթեցին մեր ժողովուրդը հաղթանակի ցեղասպանությունն առաջ եւ վերջ դուք ադիկա քրավեցիք եւ մեզ նսեմացուցիք թուգեիք հանցավորը եւ հիմա նորեն թուգցեր թիմակիցը փաստեցիք այս մարդը ցեղասպանություն պիտի ընդունի ընդունեցեք իրեն ընդրեցեք եւ հիմա կփաստադրի որ դեմոկրատները իրար անցել են որ այս մարդը կարիք չի գնա կարողությունը չունի եւ գուզեն որ ուրիշ մեկուն տնեն մարդասպան Հիլարի Քլինտոնին ներկայացնեն նախագահ Արթուն է աղոթեցեք անոնք որ քրիստոնյա են նախագահը միջև մեզ ցույց տվավ որ ինքը մեր գոմն է որ ինքը մեր ժողովրդի կողմը գայներ է եւ ինքը federal program-ները փածեր է federal program-ներում միջոցով գսեք որ ես ցեզի Թրամփ գդամ համբերեցեք պիտի հաղթենք ասիգա սա է information ուրիշ բան չէ իր information-ը պիտի հաղթենք եթե պիտի չի լար այսօր Fauci գեցեցյալը սիրելիներ Fauci գոչեցյալը պիտի այսօր դունեդում պիտի մտնային եւ ժողովուրդ հավաքեին այսօր պիտի այդ tracking system-ը ունեին արդեն բայց ինքը արկել կգենագոր շատ բաներում մեջ մինակ է բայց արկել կգենագոր մեր ցայնն է ժողովրդի ցայնը կներկայացնի գոր եւ հանգարձակի հիմա գսենք որ միս պիտի բանելա բայց նախագահը մեկ քայլ առաջ էր իրենց մե executive order-ը կարդեմ executive order-ը կարևոր է by the authority vested in me president by the constitution and the law of the United States America including section 12304 of title 10 United States Code and having determined that it is necessary to arrange regular armed forces of the United States for a named operation mission efficiency to enhance Department of Defense counter narcotic operations in the Western Hemisphere, I hereby order. Անշուշտ է ինքը նարկատիկ բանը պիտի տնի մեջտեղ բերել է վերջի executive order-ը ինչի համար է մեջտեղ բերել է որովհետև այս միսի կամպանիները գուզ գերագուրի կամպանիները բոլորը իրար հետ են որ կոմպետենտ են որ overthrown են աս նախագահ փորձեցին սկսան Russian collusion առաջինը սկսան ինքը womanizer էսին գինդեսերը խոսերը էս ինչ գիտնամ ինչ ծո այս մարդիկ որ ադիգա ասին եւ թուգալ շատերը որ խապվեցակ այս մարդիկ իրեն երեխա կբղձեն մանկաբղձություններ գնեն Սիրելի արնավիստներ արթնցեք աչքերնիդ բացեք գույրորեն մի դարվիկ Ես երեք դեսա
հայ խանութբանը իր բիզնեսին վրա հարցակում երեն։ Եվ մարդը ասել դուք կոմունիստ եք, ես այդ մարդուն հերոս կսեմ, այդ մարդը պետք է մեդալ առնե Փարիզ բան Հոլիվուդի մեջ։ Ինձ համար հերոս է այդ մարդը, որ այդ գլոբալիստ համայնավարներն ուսավ ռադերնիտ քաշեցեք արա։ Տղամարդ է։ Մարքսիստ համայնավարներ։ Արդեն անոնք որ նորմալ կմտածեն։ Այո, հայոց, ես չեմ հայոց, բայց իմ դեղս ալ հայոց, լավ ռավ։ Արդեն սկսել են մարդոց խանութներու վրա իջնալ, այս լիբերալ ազատամիտները։ So, executive order, the Secretary of Defense is directed to order active duty for more than 365 consecutive days any units of any individual members not assigned to unit organized serve unit executive order-ի տվյալներն են սիրելիներ executive order-ով որ վերջի վերջո այս հարցակումը որ պիտի լա արդեն սկսավ ինքը մեկ քայլ առաջ էր իրեն intelligence-ին այս պիտի լա հիմա ժողովուրդ ջան իրար մի անցնիկ սա իրեն թեմ բայկար է մեր թեմ բայկար է որ մեր իրավունքները մեր constitutional rights-երը մեր իրավունքները խոսքը առնվի այս կտարնագուրանդ է, որով ինքը արդեն թեմ գեցավ, իրենք պերին Russian collusion, impeachment, վարդվեցան, virus, վարդվեցան, հիմա խանութներու պաները, նույն խանութները, որ 2 ամիս աշխարեցան, 3,314,000 կորձավորներով, որից մեկը չի հիվանդացավ, ինչպես հասկնան գացիրա, contagious է, դուն իմանացեք, թուրսանգար չիկակ, հիվանդանակ, բայց 3,314,000 մարդ քիշեր ցերեկ կորձի քնած եւ չի հիվանդացավ։ Միգուցե սխալ mathematics մգաստե, չէ՞։ Միգուցե մենք բոլորը սխալ ենք, պետք է հավատանք իրենց։ Սիրելի արնայիստներ, այս լուրերը որ գուտան, մարդու հոգու վրա գաստե։ Մանավանդ հայեր Ամերիկացիներն անունն են, գտեսնամ որ սուտ լուրեր մի տարածեք միշտ մտածեցեք որ այս նախագահը թեմ գեցավ եւ հիմա ավելի մեծ հարցակում պիտի փորձեն գիշեք 2 օր առաջ հիմա ասոնք կեցուց պատրաստ եղեք don't put your guard down մեծ հարցակում պիտի լա ասի հարցակումներու սկիզբն է միջև նոյեմբեր հարցակումներ պիտի լան սրանք երբեք չի գնան Առաջի հաղթանակը եղավ General Flynn-ի հաղթանակը Մարդուն treason-ի դակ կուզեին գործադել եւ փաստվեցավ որ FBI-ը NSA-ը այդ secret service-ները մարդուն գլխին սարքեր էին որ փանդ մտնա ինչպես որ մի քանի կոնգրեսմեններ կան որ ես անցամ գիտեմ մի քանին որ միջև այսօր փանդերու մեջ են իրենք աշատ շուտ դուրս պիտի կան արդեն կփաստվի որ կաշխատվի որ այսօր վրա Մարդկության վրա բայկար է Եթե մեկը գա մեզի գսիրե աշխարհի մեջ եւ երկինքի մեջ տա Քրիստոսն է մեզ նվիրել է այնպեսի նախագահ որ բայկարի աշխավայրի ժողովուրդը մարդը պիտի բայկարի Սիրելիներ So Costco-ն այսպես կսե որ գարտամ Costco on Monday became the last retailer to implement purchase limits ամբողջ retailer-ները ամբողջը եւ Costco-ն վերջինը եղավ on fresh meat because of the shutdown at the processing plant during coronavirus. Հիմա coronavirus-ի ժամանակ shutdown-ը եղավ, հիմա աստեցությունը պիտի սկան գերել։ Ինչ կուզեն գորանել։ Կուզեն որ մենք բոլորս դուներեն ներս նստենք, email-ներով եւ mail-երով ոտնենք, որ ասեն որ նախագահը չի անցել։ Բոլոր իրենք հաղթեցին։ Եվ եթե հաղթեցին ինչ է սիրելն է։ Խոսքը օրինակ եթե իրենք հաղթեցին։ Խոսքը օրինակ Հիլարին նստավ նախագահ, Ջո Բայդենը նստավ նախագահ։ Ոստե բոլոր դեմոկրատները հաղթեցին։ Ինչ է։ Առաջ որ անստիմալի ալփասադրեմ։ Ինչ է բացը, ինչ է յետևը։ Առաջինը պիտի implement-ն է mandatory vaccination փորձված է Կալիֆոռնիայի մեջ։ Ամերիկայով mandatory բիտնեն over չընդունի բիտ չի կրնա ուդել խմել ծախել բիզնեսն էլ իրավունք չունենա բացարձակապես առաջի օրենքայինը երկրորդը դպրոցներու մեջ ինչ որ կսորվեցնեն որ որը մեր երեխաները վնանք է ավելի բիծ զորացնեն հիպնոտայզ բինեն երեխաքը
Այ ADHD պրոգրամները վիզ զորացնեն։ Abortion-ի 10 միլիոն, 20 միլիոն մարդոց պիտի սպանեն։ Իրենց աջենդան այդ է։ Եվ Bill Gates-ի shipping tattoo մարդոց մեջ պիտի տնեն։ Եվ հիմա քիչ վերջ պիտի լսենք, այդ բոլոր vaccine campaign-ներու յետևը կանգնած են օրեն, քանի տեսակի կամպանիներու յետևը կանգնած է Bill Gates կոչեցյալ մարդասպանը։ Bill Gates-ին յետևով կանգնած է Հագա Քրիստոսը։ Հիմա հասկացա գով է Հագա Քրիստոսը։ Եվ իմ խոսքը սկերտա որ Հայաստանի ժողովրդին մեր հայրենիքի հոգևոր ժողովրդին, որ աչափ տանջված է եւ հայրենիք պաշտպանած է հոնդեղ հայրենիքի մեջ մնալով։ Ցեզ ագուկավոր իմ խոսքը սիրելիներ։ Մի թողեք ցեզ մեկը խափե։ Իսկական հեղափոխությունը միջազգային կառավարություններու թեմ է։ Սորոս եւ այդ լկտիացած կազմակերպություններու թեմ, որ ընտանիքի թեմ կբայքարին գոր։ Դրանց թեմ է մեր բայկարը։ Առանց ընտանիքի ասկ չլար, առանց փանագի ասկ չլար, սա հիշեցեք։ Yes, not here in the United States. You can access in the United States, maybe in, I don't know, another country. So, gase պատճառներ գտնեն գոն։ The company announced limit shoppers, limit բիդունանակ շապի մեջ։ Pandemic-ի ժամանակ զուգարանի limit կար, հիմա միսի limit կա։ Հասկացաք սիրելիներ։ The United Food Commercial Workers International Union estimated last week that 20 market packing and food processing workers have died so far. Market processing and food processing workers. Աշխատողները չէ, տեսեք, աշխատողները չեն ուսել որ խանութներում մեջ interact-ին customer-ներու հետ։ Food packing-ի մեջ որ interact-ին customer-ներու հետ։ Փոքր քաղաքներում մեջ, does it make sense? Խելքերնի կբարգի որ ասիգա։ So այսօր համար սիրեներ նայեցեք ինչ եկավ երկրորդը։ Այսօր նահանգապետը հայտարարություն հրավ։ Այս հայտարարությունը հրավ։ Սրանք չեն ուզեր որ ինչպես որ փակեցին փանան, ուզեն որ ժամանակին առնին փանալու եւ մարդոց հոգին ձախ առնեն։ Հրամեցեք սիրեներ։ Նայեցեք ասիգա, լավ նայեցեք հիմա։ Gavin Newsom says the state will move into phase 2 of reopening as soon as Friday, but what exactly does that mean? Following developments is Eyewitness News reporter Josh Haskell with more. Josh? Yeah, David, this is big news, and it's news that the whole state, especially businesses, have been waiting for. But counties, they do have the power to go further on this or pull back. And let's talk about the fact that customers, they may not feel comfortable coming right away. Well, these guidelines are meant to make them feel safe in these retail businesses. Let's get to the news. Now, moving to phase 2 of the state's response to COVID-19 means that this Thursday guidelines will be announced for retail to reopen, which includes bookstores, florists, sporting goods stores, and clothing stores. Once those guidelines are met, businesses can open as early as this Friday, and the guidelines will include restrictions on capacity, increased sanitation, and protocols for curbside pickup. For some counties, phase 2 will include the opening of restaurants and hospitality with modifications. But seating at restaurants, opening of offices, and shopping malls won't happen yet. This is a very positive sign, and it's happened only for one reason. The data says it can happen. But we recognize as we begin to modify, behavior is modified and possible community spread may occur. If that's the case, and we do not have the capacity to control that spread, to trace that spread, to track that spread, to isolate individuals that may have been in contact with COVID-19, we will have to make modifications. Now, in order to do a better job of tracing COVID-19, the state announced a partnership today with UCLA and UCSF to launch an online training academy that will offer a course to build an army to find out who COVID-19 patients have come in contact with, leading to quarantine. There's roughly 3,000 across the state involved right now in tracing, and this program will train 3,000 people a week. Now, the governor also, he offered some thank yous to the city of San Clemente. Արդեն մեսեջի եթե գարտացիք, լսեցիք, պետք է հասկանաք ինչ կսե որ։
trace բիդնեն condition-ներ կա, modification-ի condition-ներ կա, եթե ոչ չես կնա, ջաշարանները թեր փած չէ, ուրիշ տեղեր փած չէ, pick-up-ի համար փած է, որովհետև ուզեն որ trace-ն են, ով հիվանդ է, ով հիվանդ չէ, ինչպես trace կնեն, եթե մարդը երթա առանց ոչ մեկ digital բաներու, առանց cell phone-ի, առանց tracking system-ներ, ու ինչպես պիտի գիտնան, so ադոր մեսի message-ը գարնեք, որ արդեն ինչ կուզեն որ անեն, limited capacity-ներով, մարդոց վախի մեջ պահելով, բայց իշեցեք, հաղորդման այս բանին սկիզբի ինչ ասի, 3 միլիոն 314,000 մարդ աշխատեցավ, որպես կորձավոր, 5 մեծ կամպանիներու մեջ, եթե բոլոր կամպանիները տնենք Rails, Vans, բան, բիրենենք 4-5 միլիոն մարդ աշխատեցավ, և ովև մեկի հիվանդ չեղավ։ So իրենք պիտի ուզեն ամեն կնով թեր վախի մեջ պահեն, թեր լակտավնը չի հանեն, թեր մարդոց վախի մեջ պահեն և գրնան data մդալ, որ իրականություն չլա, սա էլ իրական է, որով միջամա ինչսին է սուդ է, data մը գրնան դալ, որ իրականություն չլա, որ այս չապ մարդ հիվանդացած է։ Ետ պիտի պագենք։ Երկրորդ wave-ը գա, երորդ wave-ը գա, որ վերջոց մարդոց հոգնեցնեն և ասեն հավասիկ ասիկ ագոդանկոր այս վայրսը չերթար որ մեջտեղ են, ինչ պիտենենք այս ու միան մեթոդը։ Իրենց աջենդան սիրելի արնագիցներ գլխավորապես այդ է։ Ինչի համար այս եղող 6 ամիսները շատ ուշադրությամբ պետք է ելանք, որովհետև executive order-ը, որ president-ը ըրավ, շնորհակալ եմ Շակե ջան, այս executive order-ը, որ ըրավ president-ը, որ military-ին active թրավ, մեր protection-ի համար լավ ասիկա հիշեցեք, որովհետև active ըրավ և դեսանք mid market-ներու, միտերու այս վիճակը, որ limited-ով իտնան, արդեն մարդիկ նորեն սկսան panic-ն լավ, panic մի լակ սիրելի հանավիցներ, պատերազմ է ասիկա, սա պատերազմ է, եթե գիշեք նախակա հարադևը սավ, աներևելի թշնամին ով է սիրեներ, վայրսը չէ, հիմա ես սեզի մեկ հատ վիդի վիդյոմը ցույց տամ intelligence officer-ներ մեզ information-ներ գուտան գոր, մտի գրեք։ Coming at us, guys, moving forward from @PunishDim1776, he puts together a very good thread real quick. He says, if you have never been in the service, you may not understand the strategy. It's all about exposure. Even if you march in and arrest the enemy, nothing stops another from taking its place. Exposure is critical for when you can truly expose the enemy. He is brought out into light and exposed, leaving those who question with little doubt. It's absolute proof, my friends. The president has a plan to expose this plot, just like JFK. Without exposure, the public would never understand or accept it. So we have to let them in the kill box play their cards for the world to see. The greatest enemy to defeat is the one exposed, not the hidden enemy. Dark to light, truth to sight. Absolutely. If we don't see these people in handcuffs, it's going to be really hard to make them believe that what they are witnessing is actual truth and not some dictatorship trying to sway the opinion of everyone. Բացատրեմ ինչ է սա սիրելիներ։ Պրեզիդենտը իրենց էքսպոզ գնեգոր, քիտնալով հանթերս։ Գսե եթե այսօր իրենց պրնե դանի, պանդարգ է, միս կոմը, շատ մեծ մասմը, բիդսեն ասիկ դիկտատոր է, ինչի համար աս պժիսկին պրնեցիր դարիր, ինչի համար աս կաղաքական մարդում պրնեցիր պանդարգեցիր։ Հիմա իրենց ակտերը փոլորիդ արջև էքսպոզ գնեգոր, ինքը գսե որ ես կուզեմ բանալ, ինքը գուզե ես այսպես կուզեմ ընել, իրեն արջև արկել կլանգոր, և ինքը կթողեգոր, իրենց քարտը կթողեգոր փոլորիս արջև էքսպոզը լա։ Եթե այսօր մեկ հատին պրնե, ետևեն ուրիշ ուժեր կան պիտի կան, ինքը փոլորին գուզե որ հավաքել և դանիլ վերջացնել։ Այս փոլոր մարդիկ, որոնք մեր թեմ տրիզն գնեն գոր,
Constitution-ի թեմ treason գնեն որ, հասկացաք, միտքը այս է։ Մեկ անգամա թարցնեմ այս թեփը, որ լավ մտի գնեք եւ հասկանաք, լավ մտի գրեք սիրելիներ։ Հասկացեք ինչ կդառնա որ այստեղը։ Ոստեղը մեր աչքի առջև մեծ պայքար մգերթագոր, շատ մեծ պայքար մգերթագոր համաշխարհային ուժերու եւ մարդկության թեմ։ Սա լավ հասկացեք։ Այս քիչ մի վերջը ցույց կտամ այս վիդեոն, գտնեմ իմ page-իս վրա։ Մտի գրեք, լավ ուշադրությամբ մտի գրեք, ինչ կդառնա որ։ Սա military intelligence է, որ տրապրերը մեզի գսե ինչ կդառնա որ, հանդարտեք ժողովուրդ գսե որ։ Հրամեցեք։ Coming at us, guys, moving forward from at PunishDim1776, he puts together a very good thread real quick. He says, if you have never been in the service, you may not understand the strategy. It's all about exposure. Even if you march in and arrest the enemy, nothing stops another from taking its place. Exposure is critical for when you can truly expose the enemy. He is brought out into light and exposed, leaving those who question with little doubt. It's absolute proof, my friends. The president has a plan to expose this plot, just like JFK. Without exposure, the public would never understand or accept it. So we have to let them in the kill box play their cards for the world to see. The greatest enemy to defeat is the one exposed, not the hidden enemy. Dark to light, truth to sight. Ուշադրություն եք, սիրեներ։ 1776 ինչ կոդ է։ Լավ իշեցեք ասիգա։ Absolutely. If we don't see these people in handcuffs, it's going to be really hard to make them believe that what they are witnessing is actual truth and not some dictatorship trying to sway the opinion of everyone. This has to be done in real time. Military tribunals should be televised. We are at this point, guys. This General Flynn case is going to bust the doors wide open to FISA, to D-Class. It's going to bring down the House, which brings down what? The Obama White House. This is exactly where we stand, and it is a critical, pivotal moment in American history, the likes that we have never, ever seen. My friends, let's go ahead and hop into some memes to round out the podcast. I got a lot to get to. All right, guys, we can see here coming at us from George Papadopoulos. The hunters have now become the hunted. This was dropped today, my friends. And doesn't that sound quite familiar, right? That sounds just like a 17 post. Սագսե անոնք որ մեզի միջև այսօր հանտ կնեին, մեզ օպերացիոն մեջ կդանեին, մեզ կփանդարգեին, մեզ երեխեքին տրագեդիկ կդարձնեին, մեր երեխեքին ինչ գիտնամ ինչեր կսորվեցնեին, օպերացիոնի մեջ, փանդերու մեջ, թուրսը։ Հիմա իրենք եկան the hunted, իրենց ժամանակ եկա բաճիվելու։ Մտի գրեք սրենը, սա իրականություն է, սա military intelligence-ն է։ Շատ ճիշտ եք, July 4, այո, գուկագոր այդորը, հրամեցեք։ That we've heard many a time. And coming at us from Julian's Rum, at Julian's Rum, please follow him. Remember in March when the thick-ankle dogface demanded vote by mail for elections that were 7 months away? The purpose of the CV-19 became crystal clear that day, right? Keep us inside, force us to do mail-in voting so that they can manipulate the election, steal the election. Again, my friends, that's treason in itself. What they're doing to General Flynn is absolute treason. We're talking McCabe, Peter Strzok, Lisa Page, James Comey, John Brenner, James Clapper. A lot of people are in a lot of trouble, and this leads all the way back to the thick-ankle dogface. This leads all the way back to spying on Trump's campaign with Obama. We will see, and I don't even think this is in the far future, we will see a former president be... So, obviously, պայքար գերտագոր, եւ ասոնք ամեն ինչ արդեն փաստերով գտեսնանք, ամեն ինչը գնենք որ վերջի մարդոց սկսին վախցնել, մարդիկ դունի մեջ մտնան, բահվդին, ավելի մասկեր տնեն։ Ես մեկ կտեսնամ մարդիկ օթոյի մեջ մտածեն եւ մասկեր գտնեն որ։ Օթոյը քշած ադենը, ինքը մինագն է։ Չգիտեմ ինքն մեկը վախնալ որ։ Մարդիկ ինքն մեջ սկսել վախնալ, մասկով գկալե որ օթոյի մեջ։ Քիչ մի զարմանալի է սիրելիներ։
լավ հասկացեք սիրելիներ, մեր բոլորի հետ խաղը խաղանոր, վախի մեջ կբահենգոր, և ավասիկ ծեզի մի քանի պաներ պացադրեցի, հիմա պիտի անցնիմ ուրիշ թեյպ հիմա, և ես պիտի խնդրեմ, որովհետև ինձի արկիլեր են ուրիշ գրուպներու մեջ, ոյը մեկդեղ շերեն եմ, արդեն